Հարգելի հարգելի կառավարություն, հարգելի վարչապետ, իմ հարցը վերաբերում է գյուղատնտեսության ոլորտին, սակայն մինչև հարցը հնչեցնելը ես կուզեմ անդրադառնամ, պարոն վարչապետ, ձեր պատասխանին իմ գործընկերոջ պարոն Գորգիսյանի ուղղած հարցին, երբ դուք նշեցիք, որ կարող է սկսել են ատկատներ տալ ընդդիմությանը. Ուզում եմ հիշեցնել, որ դուք նույնպես երկար տարիներ եղել եք ընդդիմություն, Եվ լսելով այդ խոսքերը ակամայից հիշեցի, որ քիչ առաջ նույն այս ամբիոնից դուք ասեցիք, որ յուրաքանչյուր մարդ մտածում է դիմացինի մասին իր փչացածության աստիճանով։ Սա ուղղակի հիմա հարցը։ Պարոն վարչապետ, հարցս կրկնվում է, և անցած հարցու պատասխանների ժամանակ դուք գյուղատնտեսության ոլորտի սուբսիդավորման դադարեցումը մի անգամ արդարացրեցիք թալանի պատճառով, մյուս անգամ մեկնաբանեցիք, որ կան զրոական տոկոսադրույքով գյուղատնտեսական վարկեր, որոնցից կարող են օգտվել գյուղացիները, սակայն ձեր այդ ասած զրո տոկոսադրույքով գյուղատնտեսական վարկերի տրամադրումը բանկերի կողմից շատ բարդ է և հիմնականում մարդիկ չեն կարողանում ստանալ, քանի որ բանկերը իրենց չափանիշներով են գնահատում և շատ դեպքերում գյուղացիները ծանրաբեռնված են արդեն վարկերով և չեն կարողանում ստանալ։ Եվ ձեր վերջին շրջայցի ժամանակ դուք ևս ականատես եղաք, որ մարդիկ իրոք չեն կարողանում օգտվել այդ վարկերից, տարբեր պատճառներով, վարկերի ծանրաբեռնվածության և այլ։ Եվ այստեղ ստացվում է անարդար մրցակցային դաշտ և այն գյուղատնտեսները, որոնք ունեն ֆինանսական կայունություն և չունեն վարկային ծանրաբեռնվածություններ, ավելի հեշտ կարողանում են օգտվել այդ 0%-ով վարկերից, իսկ այն մարդիկ, որոնք ունեն վարկեր, աշխատում են և ծանրաբեռնված են վարկային ռեսուրսներով, չեն կարողանում օգտվել այս 0%-ադրույքով վարկերից։ Այստեղից ես ակնկալում եմ, որ այս գործիքակազմը չի աշխատում և պետք է կառավարությունը նոր մոտեցում տա տվյալ մարդկանց ավելի ուղղակիորեն աջակցություն ցուցաբերելու համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կպատասխանի։ Պարոն Եղեզարյան, ես ուզում եմ ձեզ ասել, որ ես շատ դեպքեր կան, շատ դեպքեր, ձեզ հայտնի դեպքեր, և այդ դեպքերի մի մասին ես ես ամբիոնից խոսացի, ես այդ մարդկանց մասին մտածում եմ իրենց փչացածության աստիճանի համապատասխան։ Եվ դուք իմ ասածը սխալ են կարեցիք, ես խոսում էի, ոչ թե ասում էի յուրաքանչյուր, այլ ասում էի, ես հորդորում եմ, և տվյալ դեպքում իրավիճակին վերաբերվում եմ այդպես, երբ որ կարող են որևէ մեկը այստեղից ակնարկ անել, որ օրինակ ես կոռուպցիայի հետ որևէ առնչություն կարող եմ ունենալ։ Ես այո, ամենակոշտ ձևով եմ հակազդում, և ես այդպես մտածողների վերաբերյալ կարող եմ մտածել իրենց իսկ փչացածության աստիճանին համապատասխան։ Ինչու՞, ոչ թե նրա համար, որ ես հրեշտակ եմ, այլ որովհետև ես այս ամբիոնին և այս կարգավիճակում հայտնվելու պատմություն ունեմ, և որևէ մեկին թույլ չեմ տա կասկածի տակ դնել այդ պատմությունը, լինի ընդդիմություն, իշխանություն, նախկին թե ներկա։ Եկեք սա արձանագրենք։ Ինչ վերաբերվում է ձեր երկրորդ հարցին, ի պատասխանել պատգամավորի, փոխվարչապետը արդեն պատասխանել է։ Արձագանք։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, ասեմ ինչու իմ մոտ նման ընկալում եղավ, քանի որ դուք պատասխանեցիք իմ գործընկերոջ հարցին, և ես նայում եմ ձեր պաշտոնական ֆեյսբուքյան էջում 37 րոպե առաջ տեղադրվել է արդեն պարոն Գորգիսյանի հարցու պատասխանը ձեր հետ, և նշվում է, որ արդյոք կարող է ընդդիմությունն է ատկատներ ստանում, այսինքն դուք ուղղակիորեն տարածում եք իմ գործընկերոջ մեր կուսակցության պատգամավորի խոսքը, մեկնաբանելով, որ մի գուցե ընդդիմությունը ստանում է ատկատներ։ Այդ իսկ պատճառով ես գտնում եմ, որ չի կարելի ուղղակիորեն մարդկանց մատնանշել։ Եթե կան դեպքեր, խնդրում եմ բարձրաձայնեք, եթե չկան, ապա մեզ օրինակ մի բերեք տվյալ պարագայում։
Շնորհակալություն։ Կներեք, եթե ձեր խմբակցությունը մեզ հարցնա կարողա, դուք ադ կատեք վերցնում, կարողա դուք կոռումպացված եք, մենք էլ ասում ենք կարողա դուք եք կոռումպացված։ Այսինքն այդ ոչ է, ձեզ կարելի է հարց տալ, մեզ չի կարելի հարց տալ։ Եթե ունեք դեպքեր կոռուպցիայի դեպքերի վերաբերյալ, ձեր պատգամավոր հարցնում ասում է ձեր բարեկամի ընտանիքի անդամը կեղծիքի մեջ ներգրաված, այս ասում եմ կարող է պարզվի ձեր ընտանիքի անդամնա կեղծիքի մեջ ներգրաված, կարող է պարզվի մի հատ է հետախուզվում է։ Այսինքն ձեզ կարելի է ինչ ասել, ասել եւ մտածում եք հակադարձում չեք ստանալու։ Դուք ասում եք, երբ որ դուք եկել եք ընդդիմություն եղել, ես երբ որ ընդդիմություն եմ եղել, իշխանությունն է ադկատ վերցրել։ Հիմա հարցս հռետորական հետեւյալն է. կարող է որ հիմա իշխանությունը ադկատ չի վերցնում, ընդդիմությունն է սկսել ադկատ վերցնել։ Հարցս հռետորական է, եթե պատասխան ունեք, պատասխանեք։ Բայց ոնց է դուք դնում եք, ասում եք, ճիշտ է որ մաքսան, դուք չեք կոնկրետ, ճիշտ է որ մաքսանենգություն եք անում, դե պատասխանեք, դե հերքեք։ Այդ դուք գնացեք հերքեք, դե հերքեք։ Կարող է ադկատ եք վերցնում, կարող է ընդհանրապես այդ ծխախոտների մաքսանենգությունից փայ ունեք, բոլոր նրանք, ովքեր որ բարձրաձայնում են, դե գնացեք հերքեք։ Ձեզ թվում է, թե մեզ կարակ դնեք անդհատ ինչ-որ վիճակի մեջ, որ մենք ինչ-որ բան հերքենք, դուք տենց ապահովագրված եք, մսրանից հետո դուք եք հերքելու ամեն ինչ, դե գնացեք հերքեք, տենամ ոնց եք հերքում, շնորհակալություն։